Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում 30 կետից կազմված հայտարարություն է ստորագրել Վլադիմիր Պուտինի հետ, որտեղ ամեն ինչ կա, իսկ ամենաուշագրավը թերևս տարածաշրջանին վերաբերող մասն է եւ հայտարարության վերջին երկու կետերը։ Նիկոլ Փաշինյանը եւ Վլադիմիր Պուտինը ողջունեցին ռուսաստանյան աջակցությամբ մեկնարկած հայ-թուրքական հարաբերությունների նորմալացման գործընթացը։ Կողմերը նշեցին 3+3 տարածաշրջանային խորհրդատվական ձևաչափի հաջող մեկնարկը, որը կոչված է տրամադրել լրացուցիչ հնարավորություններ տարածաշրջանի բոլոր երկրների միջև երկխոսության առաջմղման և բազմապլանային համագործակցության համար։